մենք հուլիսի 1-ից զինվորականների աշխատավարձը բարձրացնելու հետ կապված հուլիսի վաղը չէ մյուսօր վաղը հա հունի այսինքն հունիսի 1-ից ենք մենք հունիսի 1-ից որոշումները կայացված են եւ հունիսի 1-ից կստանա հա հուլիսի 1-ին կստանան հունիսի 1-ի բարձրացված աշխատավարձը եւ կառավարությունը ինչ որ պետք է արվեր արված է համակարգը դրված է եւ այլն թուրիմացումներ խափանումներ չեն լինելու եւ ամեն ինչ զինվորական կարգով շնորհակալ եմ շատ լավ